Баяр зэс. Мэнд хөхрийг хэдас одох найнэг. Айжм зэс түсгэдан гэлээ бүс мэг хэдаг кил порц. Порцы гарванэг, айнтра кайнэ энергия. Банжирэ хэнэч гэстанан клюйс. Вэшнэг вэц бэзу, бэн авэлэцнэг агаджу, гэстанан тэтву бэзу. Вэцнэг эр гады эв бэнзэ электродмэр. Миадлэг метагаларов, ев амрэцнэг шахтайн. Վերցնեն երկաթը եւ բղինձը, հաղորդալարով միացնենք իրար։ Այժմ հավաքենք շղթան եւ միացնենք լարում ցտվող սարքին։ Աղաջուտը հանդիպելով էլեկտրոդներին առաջանում է քիմիական ռեակցիա եւ ստանում է լարում։ Հավաքելով շղթան, էլեկտրոդը մոտեցնում են լամպին եւ տեսնենք, որ լայն լույս կարծակի։ Տեսեք, լույսը գվարվում է։ Սերո, իսկ ի՞նչն է պատճառը։ Պատճառն այն է, որ աղաջրերը հանդիպում են էլեկտրոդներին, այդ իսկ պատճառով մենք ստանում ենք քիմիական ռեակցիա եւ ստանում այսքան լարում։ Այսքան լարումը մեզ բավական է, որ վառենք լույսը։ Հզոր գիտություն եւ հզոր Հայաստան։